չունենք այդ արժանապատվությունը, որ վեր կենանք մի հատ էս, չեմ ուզում ամենավերջի բառերով վիրավորեմ, սրան, մի հատ ասենք հլը ուշքի արի, ասենք ինչ ես խոսում դու հիմա։ Վերջի ելույթը լսելով, որ ասում է 18 տարեկան զինվորների մայրերը, ծնողները ինչ են թույլ տվել գնան այնտեղ, որտեղ որ մեր հողը չէր։ Այ ապուշ, բա որ մերը չէր։ Ինչի վեր կացար ասեցիր Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ասեցիր, չէ, դե հիմա խոսքիդ տերն եղի։ Այսինքն դուրս է գալիս, որ տղամարդկություն չկա իրանց մեջ։ Մեր իշխանավորների մեջ չկա այդ տղամարդկությունը։ Տղամարդկությունը սրանց մեջ էր, որ գնացին հանուն հայրենիքի, զոհվեցին հանուն հայրենիքի, չնայած չգնահատվեցին։